Նոր ՀԴՄ-ների ձեռբերման մասով ընդհանուր համառարման խնդիրների լուծման ուղղությամբ ինչ նոր բան կարող եք ասել։ Հա, գիտեք, դա մեր ցավոտ կողմն է, մենք էլի երևի թե ծեծված արտահայտություն պիտի ասեմ, մենք մի քիչ ավելի լավատես էինք, քան զարգացումները ցույց տվեցին։ Ես կարծում եմ, որ դեկտեմբերից սկսած մենք կունենանք առաջի խմբականակները։ Բայց նոյեմբեր էիք ասում, որ նոյեմբեր։ Դրա համար ասեցի, որ ես ավելի լավատես եի, քան իրականությունը։ Այս դեպքում ով էր խնդիրը։ Այո, ջան, եթե դա դες կբավարարի, կարող եմ ներերեցություն խնդրել, որ ավելի օպտիմիստիկ էի։ Գյումրի մաքսատան դեպքում նշեցիք, որ շինարարների փաստորեն սխալ ուշման արդյունքում էր, այստեղ որտեղ ախ։ Ես ասեմ, նախ Գյումրի պարագայում էլի ասեմ, որ մեղքը ամեն դեպքում ժամկետներ հրապարակողինն է, անկախ նրանից, թե ինչպես տեղեկատվության վրա է ինքը հիմնվում։ Ես ոչ մի պարագայում, տվյալ դեպքում ձեր ասած օրինակում, մեղքը չեմ կարող բարդել շինարարների վրա։ Շինարարները փորձել երևի թե լավատես լինեն։ Ժամկետ հրապարակողը դուք եք, այսինքն։ Ժամկետ հրապարակողը ես եմ, հետևաբար դրա պատասխանատվությունն է լինում։ Իսկ ՀԴՄ-ների պարագայում որտեղ առաջացավ դարձալ խնդիրը, որպես ժամկետների հետաձգման։ Ժամկետների չէ, մենք ուղղակի մեր գործընկերների խոսքին հավատացինք։ Եվ մեր գործընկերներից շատերը չէին պատկերացրել, որ հսկիչ դրամարկային մեքենաները դրանք ուղղակի սարքավորում ձեռբերելու, վաճառելու այդպիսի էլեմենտար գործառույթ չի, կամ գործունեության տեսակ չէ։ Հսկիչ դրամարկային մեքենան ինքը բազմաֆունկցիոնալ սարք է, որը պետք է ունենա իր ծրագրային ապահովումները, պետք է թույլ տվություններ եւ լիցենզիաներ ստանան այդ թվում բանկային համակարգից, որպեսզի օրինակ post terminal-ի ֆունկցիան աշխատի։ Եվ մեր գործընկերները երևի թե լավ չէին պլանավորել, որ դա մի քիչ ավելի խորքային, եթե կարելի ասել, մի քիչ ավելի համապարփակ գործունեությունն է, որ իրանք պետք է իրականացնեն։ Իրենց ասած կանխատեսումների հիման վրա մենք փորձել ենք հանրությանը ներկայացնել որոշակի ժամկետ։ Դեկտեմբերը կարծում եմ, որ առաջի խմբականակի համար կլինի, իսկ հունվարից սկսած կարծում եմ, որ շատ արագ մենք խնդիրը կարգավորացնենք։ Ընկերությունները արդեն 4 ընկերություն կա, որ դեկտեմբերին կբերի։ Նախկինում 14 այդպիսի մտադրություն հայտնածներից 4-ը կոնկրետ աշխատում են, իսկ 2-ի մոտ շատ ավելի կոնկրետ բաներ կան, հաջողություններ կան։ Դուք ցանկանում եք պետությունների վրա վերցնել ինքը բերել ազատականացնելու փոխարեն։ Դա էլ էր ճանապարհ, բայց եթե մենք ինչ որ փուլում այդպիսի որոշում կհասնեինք, մենք կմեղադրեին, որ մենք ազատականացման կեղծ օրակարգին ձևավորենք։ Մենք ազատականացման փաստը չի աշխատում կամ դժվար է աշխատելու։ Է, ուղղակի մենք պետք է համբերությամբ զինվենք, եւ ես մի բան եմ ասեմ, ՀԴՄ-ի չլինելը տնտեսական հեղափոխությանը կամ տնտեսական զարգացումներին բնականաբար ազդեցությունը շատ ոչ էական է։ Պարոն Անանյա, բարձր։ Շարունակեմ, ասեմ ինչու, որովհետև ցանկացած գործունեության տեսակ կարող է նաև իրականացվել առանց հսկիչ դրամարկային մեքենայի այսօրվա գործող հաշվարկային փաստաթղթերի դուզգրմամբ։ Բացառություն են կազմում այն ոլորտները, որոնք իհարկե միայն կանխիկ դրամույով են օրինակ առևտուր անում, և վերջնական սպառողի հետ անմիջական գործողություններ են կատարում։